Բանվանության շնորհակալություն ներկայացված տեղեկատվության համար։ Հարցս վերաբերում է կադրային քաղաքականությանը, ձեր տիրույթում գտնվող։ Քաչ հայտնի է, որ ազգային անվտանգության ծառայություն առհասարակ խորհրդային կարգերից ժառանգել է շատ լավ կադրային պատրաստվածության դպրոց, որը ըստ էության որպես առանձին ինստիտուտ մասնակցած կառույց չկա։ Ինքը հավաքական իմաստով է միշտ գործել, որքանով ես տեղեկացված եմ, եւ հետո վերապատրաստման աշխատանքները իրականացել։ Ես ուզում եմ հասկանալ այս նոր քաղաքական մշակութային հարթակը, որը որ ձևավորվել է նաեւ քաղաքական Հայաստանի Հանրապետությունում, ենթադրում է կադրային վերապատրաստման նոր մոդելություններ, եւ եթե այո, ապա որ ուղղություններն ենք աշխատում, մասնավորապես վերջին շրջանում շատ է շրջանառվում նաեւ լրատվական միջոցները, որ Հայաստանի Հանրապետությունից գործողվում են կադրային վերապատրաստման ուղղությամբ տարբեր մասնագետներ, այդ թվում նաև ձեր ղեկավարած տիմից, եւ արդյոք դա կարող է խնդիրներ առաջացնել։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Նախ իրականում ազգային անվտանգության ծառայությունում աշխատող կադրերը բավականաչափ պատրաստված են եւ օգտվում է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ, բոլորը վկայում են, որ այո, մեր կադրերը լավ իմաստով տարբերվում են, չասենք, չնշենք ումից, տարբերվում են։ Շատ կարևոր է այն ավանդույթները, որը կա մեր համակարգում, եւ երիտասարդ աշխատակիցը երբ մտնում է այդ համակարգ, ուզի թե չուզի, ընդունում է այդ ավանդույթները եւ սկսում է աշխատել այդ ուղղությամբ։ Հասարակության մեջ միշտ եղել է մի հատ այդ կարծրացած կարծիք, որ շատ վատն են ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, միշտ համեմատել են հին խորթայի տարիների սկզբի շրջանի աշխատակիցների հետ, եւ մշտապես ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների նկատմամբ եղել է ոչ դրական վերաբերվում, բայց ես, ինչպես նշեցի իմ ելույթում, այս կարճ ժամանակահատվածում մենք կարողացել ենք վերականգնել ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների նկատմամբ մեր հասարակության վստահությունը, եւ այսօր կարող եմ արդեն այս տեսանկյունից ազատ խոսել եւ պատմել, թե ինչ ենք ուզում անենք, որպեսզի ավելի բարելավենք մեր կադրային ռեզերվը, որովհետեւ չեմ կարող թվեր հրապարակել, դուք գիտեք, որ ազգային անվտանգության ծառայողների թվաքանակը գաղտնի է, բայց կարող եմ մի բան ասել, որ 2018 թվականի մայիսի 10-ին, երբ ես ստացել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը, ունեցել ենք մի բայտարակ իրավիճակ կադրերի մասով, համալրվածությունը եղել է շատ քիչ, եւ մարդիկ, այնքան փորձառու աշխատողները սպասում էին, որպեսզի լրանար իրանց կենսաթոշակի տարիքը, այսինքն 20 տարի լրանար եւ գնային թոշակի։ Իմ նշանակումից հետո թոշակի մենակ գնացել են այն մարդիկ, ում օրենքով այլևս իրավունք չունեին աշխատելու, եւ ասեմ, որ 18 թվականի ընթացքում քաղաքացիների ստացել ենք շուրջ 4000 եւ ավել դիմումներ աշխատանքի ընդունվող ցանկացողների։ Դա աննախադեպ մի իրավիճակ է, որովհետեւ այն ժամանակ կադրեր չէին գալիս, կամ ելեկողները այն կրթական ցենզը չունեին, որը պետք էր։ Այն հարցի հետ կապված, որ ուղարկում ենք դուրս մեր կադրերին վերապատրաստման, այո, ուղարկում ենք, որովհետև ես շատ լավ եմ վերաբերվում փորձի փոխանակմանը, որ կադրերը գնան, սովորեն այլ երկրների ծառայությունների փորձը ձեռք բերեն, բայց նաև հաշվի առնելով հատուկ ծառայությունների առանձնահատկությունները, կարող ենք ենթադրել եւ մտածել, որ կարող են ինչ-որ խնդիրներ լինել, եթե մեր երիտասարդները մեկնում են արտերկրի վերապատրաստման։
Փառք Աստծո, մինչ օրս նման դեպք չի արձանագրվել և կարծում եմ չի արձանագրվի, բայց շատ կարևորում եմ Հայաստանի Հանրապետությունում ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին վերապատրաստող ուսումնական հաստատություն ստեղծելը։ Մենք ունենք մեր կազմում ուսումնական կենտրոն, որը որևէ կարգավիճակ չունի, այսինքն դա զուտ տնօրենի հրամանով ստեղծված կառույց է, որը վերապատրաստում է մեր աշխատակիցներին։ Շատ մեծ ուշադրություն եմ հիմադարձնում այդ մեր ուսումնական կենտրոնին։ Իմ աշխատանքի ընթացքում ես մշտապես դեռևս միշտ տնօրեն դառնալս մշտապես մասնակցել եմ ուսումնական կենտրոնի կազմակերպող դասընթացներին որպես դասախոս, չասենք, որպես փորձառու աշխատակից կործուղվել եմ այդ ուսումնական կենտրոն երիտասարդ աշխատակիցների մեր փորձը փոխանցելու համար և շատ եմ կարևորել այդ ուսումնական կենտրոնի գոյությունը։ Տնօրեն դառնալուց հետո մասնակցում եմ մշտապես ուսումնական կենտրոնի կազմակերպող դասընթացների ավարտական քննություններին։ Դա նորանկախ պետության, մեր երրորդ հանրապետության պատմության մեջ եզակի դեպք է, որ տնօրենը մասնակցում է ավարտական քննություններին, դրանով ուզում եմ շեշտեմ կարևորությունը։ Շատ լավ ծրագրեր ենք իրականացնում, նոր ծրագրեր ենք ներդնում ուսումնական, բայց քանի որ հարցը բարձրացրեցիք և պարոն Քոչարյանն ասաց աջակցություն կցուցաբերեք որպես ազգային ժողովի պատգամավորներ, շատ եմ կարևորում Հայաստանի Հանրապետությունում ազգային անվտանգության ծառայության մարմինների դպրոցի ստեղծումը։ Դա շատ դրական ազդեցություն կունենա, իհարկե կախված է որոշակի գումարների հետ, գումարները հաշվարկած ունենք, միայն շենքային պայմանների մասին են խոսքը, մնացած սաղ կազմը ունենք, դասախոսական շատ լավ կվերապատրաստենք և կունենա շատ դրական արդյունքներ։ Անգամ պաշտպանության նախարարի հետ քննարկել ենք որոշ ժամանակ Սովորեն Վազգեն Սարգսյան ուսումնական ակադեմիայում, Վազգեն Սարգսյանի անվան ակադեմիայում, ասենք մինչև երրորդ կուրս սովորեն ընդեղ, վերջի երկու կուրսերը կան, ասենք մեր մոտ սովորեն, բայց ամեն դեպքում մեզ պետք է կարգավիճակ հստակ, որ կարողանանք տանք դիպլոմ և մեզ պետք է շենքային պայմաններ։ Այդ ուղղությամբ շատ ակտիվ աշխատանքներ իրականացվում են, կարծում եմ ձեր, նաև ձեր աջակցությամբ կունենանք դրական արդյունքներ այդ առումով։